Եթերում կամուրջ ծրագիրն է։ Սպյուրքը Հայաստանով է իմաստավորվում։ Հայաստանն ուժեղ է սպյուրքով։ Միասին շնացնենք Հայաստանը։ Սիրելի ռադիոլսողներ, այս եթերաժամին իրենց շնորհավորանքներն ու մաղթանքներն են հղելու այն սփյուռքահայերը, ովքեր կամուրջ ծրագրի հյուրերն են եղել, ինչպես նաև կլսենք կանադայի մեր թղթակից Մերի Մուսինյանի հարցազրույցը կանադահայոց թեմի փոխարաշնորթ և Սուրբ Երրորդություն հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զարեհ ավագ քահանա Զարգարյանի հետ։ Սուրբ Ծննդյան տոնին Տորոնտոյի հայկական համայնքը սպասում է առանձնակի ոգևորությամբ։ Բացի այն, որ տոնի հոգևոր խորհուրդն ինքնին գեղեցիկ է ու ապրեցնող, այն ասես օտարության մեջ հայերիս համախմբող միավորող մի գեղեցիկ ավանդույթ է։ Հայ առաքելական եկեղեցու հետևորդները Ամանորի ու Սուրբ Ծննդյան տոների այս շլացուցիչ տոնական աղմուկ աղաղակի մեջ համբերատարորեն սպասում են հունվարի 6-ին և այդ օրը ընտանիքներով առավոտյան մեկնում եկեղեցի մասնակցելու Սուրբ Ծննդյան պատարակին և միմյանց ծննդյան ավետիսը փոխանցելու։ Օտար երկրում քո ժողովրդի ավանդույթը տոնը, անկախ նրանից աշխարհիկ թե հոգևոր, ձեռք է բերում մի ուրիշ հատուկ կարևորություն։ Սուրբ Ծննդյան տոնին ընդառաջ ես զրուցել եմ կանադահայոց թեմի փոխարաջնորդ և Սուրբ Երրորդություն հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զարեհ ավագ քահանա Զարգարյանի հետ։ Բարև ձեզ, Տեր Զարեհ, օրհնեցեք։ Աստված օրհնի, բարի եք եկել։ Տեր Զարեհ, ցանկացած գաղթօջախում եկեղեցու դերը առավել քան կարևորվում է։ Ես իհարկե չէի ուզի շատ առանձնացնել Սփյուռք կամ Հայաստան, ամենտեղ հոգևոր կենտրոնի դերը շատ կարևոր է, բայց ինչու եմ ասում Սփյուռքում, որովհետև այնքան մեծ են ինքնության պահպանման մարտահրավերները, որ հոգևոր կենտրոնի դերը շատ ավելի ակնառու է դառնում։ Մեր օրերում եկեղեցին ինչ նշանակություն ունի կոնկրետ Տորոնտո հայ համայնքի համար, և նաև ի վերջո ինչպես են կարողանում համախմբվել ավանդույթների շուրջ։ Շնորհակալություն։ Բնական կերպով եկեղեցու առաքելությունը Սփյուռքի մեջ պայմանավորվում է մեր ժողովրդի մասնակցությամբ։ Հայ առաքելական եկեղեցին իր հոգևոր առաքելության հետ միասին նաև իր վրա է ստանձնել մեր ժողովրդի ազգային դիմագծի կերտումը և պահպանում։ Մեզ համար այսօր Սփյուռքի մեջ մեր ազգային արժեքների պահպանության մարտահրավերների առջև ենք, և այդ առումով նաև հոգևոր արժեքն է, ոչ միայն պահպանման, այլ նաև զարգացման համար։ Այսօր մեր եկեղեցին Սփյուռքի մեջ չի կարող լինել նույնը, ինչպես Հայաստանի մեջ, նկատի ունենալով, որ մեր եկեղեցվող հավատացյալների մեջ մեծ թիվ են կազմում ոչ հայ անձինք, որոնք ընտանիքներով կապ են հաստատել մեր եկեղեցվո զավակների հետ։ Ինքնին արդեն դա մարտահրավեր է։ Նկատի ունեք խառն ամուսնությունները։ Նույնիսկ մեր եկեղեցվո ամենամեծ 5 թաղավար տոներից մեկը, Սուրբ Ծնունդը, մեզ համար շատ կարևոր միջոց է, առիթ է համախմբելու մեր ժողովրդին եկեղեցվո երթիկի ներքո և փոխանցելու ոչ թե միայն Քրիստոսի Սուրբ Ծննդյան պատկամը, այլ նաև իրենց արժեքներին հավատարիմ մնալու այդ պատկամը։ Արևմուտքի մեջ բոլորը Սուրբ Ծնունդը տոնում են դեկտեմբեր 25-ին, և մեր ժողովուրդը ուրեմն պիտի սպասի հունվար 6-ին։ Սա ինքնին արդեն իրողություն է, որի առջև են գտնվում մեր զավակները։ Մենք այդ ամբողջ տոնակատարությունների մեջ բնական կերպով մասնակից ենք, նաև այն առումով, որովհետև մաս ենք կազմում այս հասարակության, բայց սպասում ենք մեր ծննդյան տոնակատարության։ Եվ հաճախ գոնե իմ քարոզների մեջ ես շեշտում եմ, որ հունվար 6-ը մեզ համար ոչ միայն Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնն է, այլ նաև մեր ազգային ինքնության տոնն է, որովհետև հունվար 6-ին, երբ ժողովուրդը գալիս է եկեղեցի, այս քաղաքը աշխատանքային ընթացքի մեջ է, և իրենք այդ տոնակատարությամբ նաև արտահայտում են իրենց ինքնությունը, և դա շատ կարևոր է, որ տեղի ունենա։
Նաև եկեղեցու շուրջ համախմբումը կամ հոգևոր կյանքի մեջ ներգրավումը նաև մի ուրիշ իմաստներ է ձեռք բերում օդարապում, հավանաբար միասին լինելու, այդ մի մասնիկը զգալու, այստեղ շատ ավելի դրակարիքը կա։ Մեր համայնքը ինքնին միատար չէ, որովհետև մեր ժողովուրդը այստեղ է հաստատվել գրեթե աշխարհի 4 կողմերից, տարբեր գաղթօջախներից, եւ իրենց համար եկեղեցին այն վայրն է, որ անկախ իրենց քաղաքական հայացքների, անկախ իրենց սեռի, իրենց մտածումների, իրենց նյութական կարողությունների, այդ եզակի հաստատությունն է, որ կարող է համախմբել իրենց մեկ երթիկի տակ, որ միևնույն ժամանակ մեծ մարտահրավերների առջև է դնում մեզ, որովհետև մենք միատար հայ ժողովրդի զավակների հետ չէ, որ գործում ենք, այլ բազմամշակութային ազդեցություններից եկած, եւ միևնույն ժամանակ նաեւ այս երկիրը իր մշակույթով, բայց բոլորով հանդերձ ուրախ եմ ասելու, որ այդ նպատակը կա համախմբվելու, եւ եկեղեցին իր արարողական կյանքի ավարտին իր բոլոր պայմանները տրամադրում է, որպեսի մարդիկ, որոնք շաբաթվա ընթացքին, ամսվա ընթացքին, նույնիսկ տարվա ընթացքին, եթե իրար հանդիպելու առիթ չեն ունենում, ուրեմն արարողություններից հետո միասին լինեն, շփվեն, եւ բացի եկեղեցական արարողությունները, անշուշտ բազմաթիվ առիթներ է ստեղծում, որպեսի իրենց ընկերային համախմբումները տեղի ունենան եկեղեցու հովանու ներքո, եւ նաեւ մշակութային, կրթական, բարեսիրական, ուրեմն եկեղեցին իր վրա վերցրել է Սփյուռքի մեջ ոչ միայն հոգևոր դաստիարակության այդ կարևոր առաքելությունը, այլ նաև հոգևորի հետ միասին պահպանելու և զարգացնելու մեր մշակույթը, մեր արժեքները։ Դեր զարե, Տորոնտո հայ համայնքի կյանքը ընդհանուր դարին փորձեիք ամփոփել, ինչպիսին էր անցնող տարին։ Ընդհանրապես Տորոնտո հայ համայնքը շատ աշխույժ համայնք է, մեր բոլոր եկեղեցիները, մեր ազգային կենտրոնները, հաստատությունները շատ աշխույժ են գործում, եւ բնական կերպով յուրաքանչյուր տարի կարևոր ներդրում է լինում մեր ազգային արժեքների պահպանության համար։ Օրինակներից մեկը, որ կարող եմ տալ, նաեւ մեր Հայաստան համահայկական հիմնադրամն է, որ Սփյուռքի մասշտաբով Թորոնտոն իր թվի բերումով ամենամեծ ներդրումը եւ մասնակցությունն է ունենում հիմնադրամի աշխատանքներին, լինի դա նյութական եւ կամ ընդհանրապես բարոյական։ Դրա հետ մեկտեղ յուրաքանչյուր տարի մեր կազմակերպությունների կյանքի մեջ նոր երևույթներ, նոր օղակներ են հայտնվում ամրացնելու, քաչալերելու համար մեր կապը մեր հայրենիքի եւ մեր մշակույթի եւ մեր արժեքների հետ։ Մեր համայնքի պարակային Սուրբ Երրորդյուն եկեղեցու մեր բոլոր հարակից բազմաթիվ մարմինների հետ միասին նաեւ ուրախ եմ հայտնելու, որ անցյալ տարի հիմնադրվեց բարև կազմակերպությունը, որի հիմնական նպատակն է ամրապնդել կապը մեր ժողովրդի զավակների իրենց արժեքների հետ եւ հատկապես մեր հայրենիքի հետ։ Եվ ուրախ եմ, որ այդ մեկը լավ ընթացքի մեջ է եւ կարող եմ դա համարել կարեւոր ներդրում մեր այս արժեքների պահպանության մեջ։ Վերադառնալով այս նյութականացած կյանքին արևմուտքի հատկապես, Սուրբ Ծնունդը կամ այս առիթը ուղղակի օգտագործվում է առևտրական նպատակների համար, եւ դժբախտաբար այդ ամբողջ շռայլության մեջ, լույսերի այդ ամբողջ հարստության մեջ հիմնական արժեքը անտեսվում է, որ Քրիստոսի Սուրբ Ծնունդն է։ Ուրեմն ծնունդը Աստուծո սիրո ամենագեղեցիկ արտահայտությունն է մարդու նկատմամբ։ Աստված իր աստվածային գերագույն վիճակից խոնարհվում է եւ երկրի մեջ ծնունդ է տալիս իր միածին որդուն։ Սա մեր ամենագեղեցիկ նվերն է Աստծուց, մեր ոչ թե միայն հոգեվոր ինքնությունը պահելու, այլ նաեւ փրկությունը ապահովելու։ Հետևաբար իմ մաղթանքն է, որ ծննդյան օրերին մեր մեծերը, մեր ընտանիքների ավակները, իրենց ավակներին, իրենց թորնիկներին ուղղակի աստվածաշունչից կարդան այդ պատմությունը, որպեսզի իրենք այդ նվերներ փոխանակելու և այդ ամբողջ շռայլության, շքեղության մեջ, այո, իրենք ուղղակի անդրադառնան, որ ծնունդը Քրիստոսի աշխարհ գալու մասին է և Աստծու հայտնության մասին է մեր մեջ։ Ես ծննդյան առիթով նաև կուզեմ իմ ճերմագին բարեմաղթանքները փոխանցել մեր հայրենի ժողովրդին, մեր հրաշք զինվորներին, մեր բանակին, որոնք աչքի լույսի պես պահպանում են մեր հայրենիքը, եւ մեր աշխատասեր եւ հողին, արժեքներին կապված ժողովրդին։ Մեր մաղթանքն է, որ Աստված անսասան պահի մեր հայրենիքը եւ մեր ժողովրդին, պահի ու պահպանի բոլոր տեսակ
թշնամու հարցակումներից եւ չար հարցակումներից Աստծո օրհնությունը թող լինի մեր ժողովրդի վրա եւ մենք հայրենիքի մեջ չլինելով, բայց հայրենիքով ենք ապրում եւ հայրենիքի համար ենք ապրում։ Մեր երազն է տեսնել, որ մեր ժողովրդի զավակները վերադառնում են հայրենիք եւ մաս են կազմում հայրենաշինության այդ սրբազան առաքելության։ Ինձ թվաց, որ դուք ձեր այս մաղթանքով նաեւ ասացիք ձեր երազանքի մասին։ Իմ առաջին երազանքը տեսնելն է աշխարհը խաղաղ, որովհետեւ այսօր ապրում ենք մենք աստվածային պատկերը կորցրած, երբեմն նույնիսկ վայրենի արտահայտություններով աշխարհի մեջ։ Երազս է, որ մարդիկ խաղաղության մեջ ապրեն եւ այդ խաղաղության պատկամ արդեն Աստված ինքն է տալիս Հիսուսի ծնունդով։ Եթե յուրաքանչյուր մարդ ընդունի այդ աստվածային խաղաղությունը, որ այս աշխարհի խաղաղությունը չէ եւ տարբեր է, մեր մյուս բոլոր երազանքները կարող են իրագործվել, որովհետեւ մեր երազանքները կապված են նաեւ մարդկային հարաբերություններից։ Մեր երազանքները կապված են մեր բարին կամենալու, բարին ձգտելուց։ Իսկ ինչ վերաբերում է մեր ազգային կյանքի նկատմամբ իմ երազանքը այն է, որ Աստծո օրհնությամբ մենք մեր հայրենիքի մեջ եւ հայրենիքի շուրջ համախմբենք, որովհետեւ Սփյուռքի իրողությունը միայն հայրենիքով է, որ կարող է իմաստավորվել։ Եվ Սփյուռքի նպատակը պիտի լինի ոչ թե Սփյուռքի ներկայով եւ ապագայով ապրել միայն, այլ հատկապես ապրել հայրենիքով, որտեղ հայրենիքն է, որ իմաստավորում է ամեն ինչ մեր կյանքի մեջ։ Երազս է, որ հայ մանուկը հայրենիքի մեջ ուրախության մեջ ապրի, ապահովության մեջ ապրի, եւ մենք երբեք հայրենիքից դուրս գալու, հայրենիքը թողնելու այդ ցանկությունը չունենանք, մնանք մեր հայրենիքի մեջ, մեր հայրենիքի համար։ Շնորհակալ եմ Տեր Զարե, որ ժամանակ կտաք, ես էլ ձեզ եմ շնորհավորում գալիք Սուրբ Ծննդյան եւ նոր տարվա կապակցությամբ։ Շնորհակալություն ձեզ։ Այսօր այսքանը, սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցը կանադահայոց թեմի փոխարաշնորդ և Սուրբ Երրորդություն Հայաստանյաց առաքելական եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զարե ավագ քահանա Զարգարյանն էր։ Ես էլ իմ հերթին եմ շնորհավորում ձեր ամանորին ու Սուրբ Ծնունդը, սիրելի ունկնդիրներ, և միանում եմ Տեր Զարեհի մաղթանք աղոթքին. Թող խաղաղության մեջ ապրի մեր հայրենիքը։ Ձեզ հետ Մերի Մուսինյանն էր Տորոնտոից։ Մինչ նոր հանդիպում։